նույն արգանդի վզիկի քաղցկեղի դեպքում, երբ որ մենք բջջաբանորեն կամ հյուսվածքաբանորեն հաստատել ենք, որ մենք ունենք արգանդի վզիկի քաղցկեղ, հաջորդ փուլը փոքր կոնքի սոնոգրաֆիա, երկրորդը MRT փոքր կոնքի, ԿՏ, պոլիօրգան ԿՏ հետազոտություն, որպեսզի մենք հասկանանք տարածվածության աստիճանը, ըստ դրա քայլենք առաջ։ Որն է առաջնահերթությունը՝ վիրահատական միջամտությունը, թե ճառագայթ պլյուս քիմիոթերապիա։ Իհարկե, շատ անգամ փորձում ենք պացիենտ հիվանդի հետ համաձայնեցնել, հաշվի առնելով ֆինանսական վիճակ։ Բայց հիմա շատ ավելի հասանելի է, երբ որ մենք ունենում ենք արգանդի վզիկի քաղցկեղ, ցանկացած քաղցկեղ դիագնոզ ունենում ենք, պացիենտը կարող է հետազոտվել պետպատվերի շրջանակներում։ Դրա համար այդ խնդիրը հիմա առաջնային չի։ Կարող է սրանից 5 տարի առաջ լիներ առաջնային ֆինանսական հարցերից ելնելով, որովհետև երբ որ ասում ես, էս պիտի անես, այն պիտի անես, ասում ես, սեանսոննայի վիճակի չեմ, բայց հիմա եթե մենք ունենք հաստատված դիագնոզ, պացիենտի բոլոր հետազոտությունները անցնում են պետպատվերի շրջանակներում, դրա համար մենք համարյա թե չկա մի հետազոտություն, որը չարվի։